Ողջույն բոլորին։ Օրվա խորհուրդն է սեպտեմբերի 11-ի համար։ Բոլոր կենդանակերպի նշանների համար։ Տարբեր ոլորտներ։ Հարգելի խոյեր, այսօր մի փոքր անբարենպաստ օր է ձեզ համար, ինչպես աշխատանքային, այնպես էլ ձեր անձնական հարաբերություններում։ Ստուգեք ձեր հարաբերության ամրությունը ընտանիքի և ընկերների հետ։ Հիմա ձեռնարկումների, պայմանագրերի, կնքման լավագույն ժամանակը չէ, ամեն ինչ կարող է ավարտվել ֆինանսական կորուստներով։ Խուսափեք խնդիրներից, քանի որ դրանք իհարկե մեր կյանքի ինչ-որ մաս են կազմում, առանց դրանց մենք չենք կարողանա։ Խնդիրները շատ ժամանակ տալիս են նրա համար, գալիս է իհարկե նրա համար, որպեսի մարդը ավելի ուժեղանա։ Եղեք լավատես, լավատեսությամբ կարող եք ամեն ինչ բարելավել, ցանկացած իրավիճակ նաև կարող եք կառավարել։ Եթե անցյալից կամ նախկինից ինչ-որ մի բաներ է մնացել, այսօրը պետք է դա, ինչպես ասում են, փակեք այդ հարցը և լուծեք, ավարտեք դա։ Ձեր այսօրվա հաջողագույնը դա վարդագույն երանգն է, կարող եք որևիցե իր կրել ձեզ մոտ, պարտադիր չի հագուստ կրեք, թեկուզ փոքր դետալ, ինչպես որ ասում են, գրիչի պոչ անգամ կարող եք այդպես, պարզապես ինքը լինի վարդագույն։ Եվ իհարկե ձեզ համար բարենպաստ ժամանակը դա ժամը 16:00-ից մինչև 18:30 րոպեն է։ Խոյ տղամարդկանց համար նոր նախագծեր պլանավորելիս պատրաստ եղեք դիմակայել խոչընդոտներին։ Ճիշտ է, ձեզ համար նահանջելու դա պատճառ չի կարող հանդիսանալ։ Գնացեք դեպի ձեր նպատակը, համարձակորեն հաղթահարելով բոլոր դժվարությունները։ Դուք դա կարող եք, դա ձեր ուժերից վեր չէ։ Ձեզ կօգնի զսպվածությունը, խորամանկությունը և ճկուն միտքը։ Իսկ աշխատանքի վայրում պարգևատրումը չի ուշանա, շուտով կստանաք։ Իսկ կանանց համար առանձին բարենպաստ շրջան է նոր հարաբերությունների համար, թե գործնական, թե ռոմանտիկ։ Ոմանք շատ շուտով կգտնեն իրենց երկրորդ կեսին, ովքեր որ միայնակ են։ Այսօր հիանալի օր է իրավեպի համար։ Նաև կարող եք նոր ծանոթություններ ձեռք բերել, դուրս եկեք, ման եկեք, կլինեք շատ ուշադրության կենտրոնում։ Ճիշտ ժամանակն է, որպեսի գտնեք ձեր երկրորդ կեսին, գտնեք մեկին, ում հետ հոգեպես մտերիմ կլինեք։ Նաև չեմ բացառվում այսօր ռոմանտիկ ժամադրություններն ու հաճելի երեկոն։ Կարիերայի հետ կապված ասեմ, որ եթե որոշել եք, որ այսօր փոխեք ձեր աշխատանքը, ապա այդքան էլ բարենպաստ օր չէ դրա համար, կամ դուրս գալ աշխատանքից։ Պետք է հիշեք, որ որքան մտերիմ լինեք ձեր տնորինության հետ, այնքան ավելի հեշտ կլինի ձեզ համար բարձրանալ դեպի վեր։ Հաշվի առեք դրա բոլոր բացասական և դրական կողմերը, մինչև այդ քայլին դիմելը։ Եթե վստահեք, որ կգտնեք այն, ինչ որ դուք ուզում եք այդտեղից դուրս գալուց հետո, ապա փորձեք։ Ուշադիր եղեք ֆինանսական առումով, որպեսզի ինչ-որ բաներ այսօր արժեքավոր չկորցնեք։ Օրվա ընթացքում շատ ժամանակ անցկացրեք ձեր ընկերների և ընտանիքի հետ։ Գնահատեք այդ արժեքները, որոնք որ մենք ունենք, բացի նյութականից, իհարկե, դրանք էլ ունեն իրենց արժեքը։ Որոշ հավելյալ եկամուտներ այսօր կարող եք ունենալ։ Այն գնումները, որոնք բավականին երկար ժամանակ է հետաձգում եք, վերջապես կանեք։ Ձեզ սպասվում է ավելի շատ աշխատանք, քան իրականում, որ դուք անում եք։ Բայց եթե ձեզ հաջողվի ճիշտ կազմակերպել ձեր ժամանակը, կարող եք և հանգստանալ, և գումար աշխատել։ Առողջության վերաբերյալ փորձեք չկորցնել ձեր ինքնատիրապետումը, քանի որ կարող է բարձրանալ ձեր արյան ճնշումը։ Եթե զայրույթ առաջանա կամ ինչ-որ լարվածությունից բորդ կաք, ապա դա կարող է բերել նրան, որ սկսեք անքուն գիշերներ անցկացնել, անքնությամբ կարող է տարապեք։ Եվ դա կարող է այնպես լինել, որ ձեզ մեղավոր զգաք, ինչ-որ մեկի դիմաց։ Ինչպես որ ասում են, այսօր փորձեք ձեր լեզուն և միտքը կառավարել, որպեսզի ոչ ոքի ոչինչ չասեք վիրավորական։ Հարգելի ցուլեր, այսօր դուք շատ եռանդ կունենաք, էներգիա կունենաք, որպեսզի կենտրոնանաք այն նպատակների վրա, որով որ դուք ցանկանում եք։ Շատ բարենպաստ օր է ձեզ համար։ Ձեր գործունեության համար, այն ինչ որ դուք անում եք, ձեր ձեռնարկատիրության համար և ինքնազարգացման համար նույնպես։ Ձեր ֆինանսական վիճակը կբարելավի, եթե խնդիրներ ունեիք։ Դուք կկարողանաք այնպես անել, որ ձեր եկամուտները քիչ-քիչ կսկսեն ավելանալ։ Դուք արժանի եք այդ ամենին։
Հաջողություն այսօր ձեզ կուղեկցի բոլոր հարցերում, աշխատանքի, գնումների և ֆինանսական հարցերում։ Միայն զգուշ եղեք ձեր ծախսերում, որպեսզի լրացուցիչ ծախսեր չանեք այնպիսի ծախսեր, որոնք հետագայում ձեզ անհրաժեշտ չեն լինի։ Եվ նորություններ ձեր աշխատանքում մի մտցրեք։ Այն ինչ որ անում եք, այդ մեթոդներով առաջ գնացեք։ Այսօր կարող եք կրել ձեզ վրա շականակագույն ինչ որ երանգ կամ նաև կարող եք հագնել այդ նման հագուստ այդ երանգի հաջողություն բերելու համար։ Եվ իհարկե ձեզ համար բարենպաստ ժամը դա 17:15-ից մինչև 18:15 րոպեն է։ Ցուլ տղամարդկանց համար այսօր մի փոքր կարող են անսպասելի զարգացումներ տեղի ունենալ, մի փոքր կարող են չընթանալ ինչպես որ դուք եք ուզում։ Հնարավոր կլինի ձեր ղեկավարության և գործընկերների առաջ պաշտպանեք ձեր սահմանները։ Միգուցե նաև մի փոքր վիճաբանություն առաջացնի դա։ Ինչ էլ որ լինի, միևնույն է, դրանք ձեզ չեն խանգարի ստանալ այն ինչ որ դուք ցանկանում եք։ Եվ կարող է ձեր շահերը ավելի վերդասեք ուրիշների շահերից։ Եթե չպետք է շատ անհանգստանաք այսօր։ Ցուլ կանանց համար օրվա ընթացքում ավելի մտածեք դրականում։ Ուշադրություն մի դարձրեք ցանկացած խնդիրներին, որոնք որ կարող են առաջանալ, թե կուզ անախորժություններին։ Դրանք պետք է թողնեք հետին պլան։ Օրը նվիրեք ձեր ինքնազարգացմանը, ուշադրություն դարձրեք ձեր կրթությանը և սովորեք նոր բաներ, նոր հմտություններ ձեռք բերեք։ Շատ ցուլ կանանց կանայք կարող են ծանոթանալ որևիցե մարդկանց հետ և հաճելի զրույցներ ունենալ։ Ժամանակ անցկացրեք ձեր ընտանիքի հետ։ Կահավորեք ձեր տունը, տեղափոխություններ արեք և իհարկե կարող եք գնալ գնումների։ Անձնական հարցում կարող է մի փոքր լարվածություն առաջանալ ձեր հարաբերությունում, ովքեր որ հարաբերությունների մեջ են։ Ոմանք կարող են մտածել, որ այդ սիրավեպը այն չէ, այդ հարաբերությունները այն չէ, ինչը որ դուք սպասում եք։ Մի տեսակ ձեզ մոտ ավելի շատ հոգնածություն է, էներգիայի վատնում, դուք պետք է հետևեք ձեր էներգիային, որովհետև ինչքան դրական է ձեր էներգիան, այնքան ավելի շատ նորմալ մարդիկ եք գրավում դեպի ձեզ։ Մի փոքր նաև կարող վիճեք ձեր սիրելիների հետ, քանի որ դուք կարող է ամեն մի մանրուքում որևիցե սխալ գտնեք և դա էլ բերի հենց կոնֆլիկտի առաջացման։ Խոսեք ձեր զուգընկերոջ հետ ամեն ինչի մասին, ժամանակ հատկացրեք դրան և խոսեք, շփվեք, հասկացեք իրար, որպեսի խուսափեք բոլոր տեսակի թուլիմացություններից։ Երեկոյան արդեն ամեն ինչ կկարգավորվի և կարող եք միասին հարմարավետ, հիանալի երեկո անցկացնել։ Եթե ցանկանում եք որևիցե նոր ձեռնարկություն, նոր բիզնես հիմնել, ապա այսօր ճիշտ ժամանակն է դա անելու համար, եթե դա ձեր ծրագրերի մեջ մտնում է իհարկե։ Այսօր հենց առաջին քայլ կատարելու ճիշտ ժամանակն է։ Եթե այսօր սկսեք այդ ամեն ինչը, ոնց որ ձեր ուղին կընթանա ավելի հարթ։ Եթե ձեր աշխատավայրում ցույց տաք ձեր խելամտությունը, ապա ձեզ դա թույլ կտա, որպեսզի բարձրանաք ավելի վեր դեպի կարիերայի սանդուղքով, ինչպես որ ասում են։ Եթե ոմանք սպասում են ինչ-որ բիզնես առաջարկի կամ որովից է լավ գործունեության բիզնեսի հետ կապված, ապա այսօր դուք կունենաք այդ առաջարկը, նաև գոհ կլինեք ձեր իսկ աշխատանքից, ինչ-որ դուք անում եք, ֆինանսական նորություններ կարող եք ստանալ, նաև գումարներ կարող եք ստանալ, նաև կարող եք մի փոքր բարեգործությամբ զբաղվել։ Ոմանք էլ կարող են նվերներ ստանալ կամ նաև շահեք վիճակախաղում։ Ձեր երեխաները կամ առհասարակ ընտանիքում, եթե ունեք փոքր, ավելի տարիքով փոքր մարդիկ, ոչ միայն ձեր երեխաները, ապա այդ իրենք բոլորը ունեն ձեր աջակցության կարիքը։ Միգուցե ձեր քրոջ երեխան է կամ եղբոր երեխան է, ով ձեր շատ է սիրում, և դուք կարող եք արվել եք ձեր իսկ աշխատանքով և իրենց աչքա թողեք արել, մի փոքր զբաղվեք իրենցով։ Այսօր մի փոքր կարող է դեպրեսիվ լինեք, կարող եք պայքարել այդ դեպրեսիայի դեմ, որը հենց կարող է ձեզ դժվարացնել գործերը ճիշտ կատարել։ Փորձեք այսօր անել այնպիսի գործեր, որոնք որ ձեզ դուր են գալիս, և ժամանակ անցկացրեք ձեր սիրելիների հետ։ Եթե վերջերս շատ էիք տխրում և պայքարում եք ձեր տխրության դեմ, ապա հնարավոր է, որ պետք է արդեն խոսեք հոգեբանի հետ կամ որևիցե մեկից օգնություն խնդրեք։ Հարգելի եկվորյակներ, այսօր ձեզ համար այդքան էլ բարեհաջող օր չէ, կարող եք մի փոքր դանդաղել ինչ-որ գործեր, կարող եք նաև դուք ինքներդ անհանգստանալ, նյարդայնանալ, ինչ-որ
ուղություններում, ինչ որ մի գործերում ձեր, առաջընթաց չեք նկատում և հենց դա էլ ձեզ բարկացնում է։ Մի փոքր խոչընդոտներ կարող են լինել այսօր ձեր ճանապարհին, բայց ոչ մի դեպքում չհանձնվեք։ Հանգստացրեք ձեր ագրեսիան, ձեր եթե նյարդային եք այդ պահերը, դրանք ձեզ օգուտ չեն տա։ Պահպանեք, որքան հնարավոր է հանգիստ վիճակ։ Եթե ինչ-որ գործեր դանդաղում են, ապա դուք օգտվեք դրանից։ Այս շրջանում սկսեք մտածել, ինչպես անել, ինչպես շարունակել, ինչպես կարող եք առաջ տանել դա, նոր նպատակներ դրեք, ինչ-որ մի բան կարող է պետք է փոխեք դրանից, որ ինչու է դանդաղում, ինչու չի առաջ գնում, ինչ-որ մի բանի, որ ուզում եք։ Ձեզ մտածելու ժամանակ է դա տրվում, այդ ինչը, որ դանդաղում է, դուք այդպես մտածեք, որ դա ձեզ մտածելու շանս է, որ վերանայեք ցանկացած բան։ Այսօր կարող եք կրել կանաչ երանգը, դա կբարձրացնի ձեր տրամադրությունը, և հագուստ, և որևիցե մի դետալ կարող եք պահել։ Նաև կարող եք կանաչ լինել թեկուզ ձեր աքսեսուարների վրա, մատանիների և այլն, թեկուզ մեկ ուլունք ձեր աքսեսուարների վրա։ Եվ ձեզ համար ամենահաջողակ ժամը դա 14:00-ից մինչև 16:00-ը։ Տղամարդ երկվորյակների համար հանգստացեք և ձեր էներգիան չափավորեք, շատ մի օգտագործեք։ Այ ակտիվացումը այդքան էլ լավ չի, դա այնպես չի, որ եթե դուք ակտիվ լինեք, կլուծեք ցանկացած աշխատանքային խնդիր։ Ընդհակառակը, դա այդպես դուք ավելի կարող եք շատ սխալվել, սխալներ կատարել, որովհետև ինչքան ակտիվ լինեք, կարող այնքան էներգիա կորցնեք և չհասկանաք ինչ է կատարվում, ի վերջո վերջում մեծ սխալներ թույլ տաք։ Մի փոքր կարող է կոնֆլիկտային իրավիճակներ ստեղծվել ձեր շրջապատի հետ, բայց ձեր մտերիմները ձեզ կօգնեն այդ հարցում։ Երկվորյակ կանայք մի փոքր կարող է անինքնավստահ լինեն, կարող է ապագայի հետ կապված վստահություն այդքան էլ չունենաք, որովհետև օրը կարող է այդպես ուղղակի դրդել ձեզ, դա մեկ օր է պետք է ընդամենը հասկանաք, որ դա մեկ օր է, ամբողջ հավերժություն չի կամ ամբողջ ձեր կյանքի ընթացքը չի դա։ Հնարավոր է, որ ինչ-որ անհիմն վախեր առաջանան, չգիտեմ, ապագայի հետ կապված, չգիտեք ուր պետք է գնաք, ինչ պետք է անեք, հա, այդ օրը մի կերպ անցկացրեք։ Մի վախեցեք, սա ընդամենը ժամանակավոր երևույթ է, հետո արդեն ամեն ինչը կփոխվի, կվերականգնվի ձեր էմոցիոնալ վիճակը և ինքնավստահություն ձեռք կբերեք։ Սիրային առումով, եթե հանկարծ ձեր զուգընկերոջ հետ վեճերի մեջ ընկնեք, ավելի լավ է, որ խոսեք իրար հետ, զրուցեք և կլուծեք բոլոր հարցերը և ձեր հարաբերություններում ներդաշնակություն կլինի։ Ձեր ընկերներից փորձեք այդ առումով խորհուրդներ չհարցնել, որովհետև անիմաստ է։ Ավելի լավ է ձեր լարվածությունը թուլացնեք, մի փոքր ավելի սառնասիրտ լինեք և ավելի համբերատար, ամեն ինչ կանցնի։ Եվ իհարկե ուշադրություն դարձրեք ձեր երազներին, դա իմաստ ունի։ Եվ իհարկե հիշեք, որ մենք բոլորս ունենք թերություններ։ Եվ մեր գործն է միայն սիրել և գնահատել մեր զուգընկերներին, ամեն դեպքում, ամեն ինչով, իրենց ամեն մի խնդիրներով հանդերձ։ Ի վերջո չէ, որ դուք էլ նույն եք ստանում իրենցից։ Կարիերայի հետ կապված այսօր կփորձեք ինչ-որ նոր նախագիծ, նոր հետաքրքիր բաներ կմտցնեք ձեր աշխատանքում։ Եվ դա ձեզ հնարավորություն կտա, որպեսի աճեք, որպես և մասնակետ, և որպես աշխատող։ Փորձեք ավելի լայնացնել ձեր ծանոթությունների շրջանակը, նոր մարդկանց հետ ծանոթացեք, նոր ազդեցիկ մարդկանց հետ ծանոթացեք, իրենց աջակցությունը վաղ այսօր ձեզ շատ հարկավոր կլինի։ Փորձեք նաև կազմել ձեզ համար երկարաժամկետ նպատակներ իհարկե։ Եվ անձնական կյանքում կարող են փոփոխություններ լինել, բայց դա թե ինչ կլինի և ինչպես, դա կավարտվի կամ ինչպես կշարունակվի, դա կախված է միայն ձեզանից և ձեր իսկ գործողություններից։ Ֆինանսական առումով կարող եք այսօր դրական դինամիկա զգալ թե ձեր բիզնեսում, թե ձեր գումարային շահումներում, եկամուտներում։ Ոմանք էլ եկամտի նոր աղբյուրները ձեռք կբերեն։ Թեկուզ եթե դուք բիզնեսով եք զբաղվում, կհասկանաք կամ կզգաք, որ կողքից ինչ-որ մի բան էլ եք անում կամ կցանկանաք անել, որպեսզի ևս ավելացնեք ձեր եկամուտները։ Առողջության հետ կապված ձեր անհանգստությունները կարող են մի փոքր ձեզ խանգարել ընդհանրապես ինչ-որ հասնել ինչ-որ մի բանի, հանեք այդ անհանգստությունները, մի մտածեք այդ չնչին բաների մասին, որոնք որ ձեզ անհանգստություն են պատճառում, մի փոքր նվազեցրեք դա, դա խանգարի ձեզ կոնկրետ ինչ-որ մի գործողություններ անելու համար։ Եվ իհարկե հետևեք մի փոքր ձեր նյարդային համակարգին։ Հարգելի խեցգետիններ, գումարային առումով շատ լավ օր է ձեզ համար։
Եվ անսպասելի կլինի դա։ Եկամուտները ձեզ մոտ անսպասելի կլինեն, եւ որտեղից որ չեք սպասում, այդտեղից կարող է եկամուտ ունենաք։ Խնայեք մի փոքր գումար, անհարկի ծախսեր մի կատարեք, մի փոքր գումարի հետ գցեք ապագայի համար։ Եվ աշխատավայրում փորձեք միայնակ չանել, փորձեք աշխատել թիմով, ինչպես որ ասում են, վերմակը միայն մի քաշեք ձեզ վրա։ Դա ձեզ հաջողություն չի բերի։ Կարող եք օգտագործել այսօր սպիտակ երանգը եւ ձեր վրա կարող եք գրել եւ կարող եք ինչ-որ նման դետալ պահել ձեզ մոտ հաջողություն եւ հանգստություն բերելու համար։ Եվ կարևոր ձեր գործերը կարող եք անել ժամը 3-ը 18:00-ից մինչեւ 20:00։ Տղամարդ խեցգետինների համար կարող եմ ասել, որ օրվա ընթացքում կարող են ձեր տրամադրությունը անընդհատ փոփոխվել։ Հարկավոր չէ ներքաշվել որևիցե վեճերի մեջ, ինչ-որ բաներ ապացուցելու համար։ Ինչպես որ ասում են, ձեր կարծիքը միայն պահեք ավելի լավ է ձեզ համար, ուրիշ ոչ ոքին ոչինչ պետք չէ ապացուցել։ Երեկոյան կարող եք զբոսնել, նաև կարող եք հանդիպել ձեր ընկերների հետ եւ օրն անցկացնել, օրը շարունակություն անցկացնել իրենց հետ։ Իսկ կանանց համար կարիերայի առումով շատ բարենպաստ օր է, աշխատանքը ձեզ համար հիանալի է, մի խոսքով այն է, ինչ որ ձեզ անհրաժեշտ է։ Կարգավիճակ կունենաք, նյութական օգուտներ կունենաք, ֆինանսական իհարկե։ Ոմանց նաև կարող են պաշտոնի բարձրացում առաջարկել, այն ինչ որ դուք սպասում եք։ Նաև ձեր աշխատանքով կարող եք ապացուցել, որ ձեր կարգավիճակը կարող է փոխվել, այսինքն դուք ձեր աշխատանքով կապացուցեք ձեր իսկ լավագույն աշխատող լինելու փաստը եւ կբարձրանաք ձեր տնօրինության աչքին։ Միայն մնում է, որ էլի շարունակեք աշխատել այդպես եւ ցույց տաք ձեր իհարկե լավագույն կողմերը։ Անձնական կյանքում կարող եք այսօր ձեր սիրելիների հետ գնալ արձակուրդ, հա, ձևակերպեք ձեզ արձակուրդ եւ գնացեք իրար հետ օրն անցկացրեք։ Դա եթե այնպես ստացվի, որ աշխատանքը խանգարի ձեզ գնալ, ապա ոնց որ անընդհատ օրվա ընթացքում կմտածեք, թե ինչպես կազմակերպեք դա, ինչպես անել, որ գնաք մեկ օր միասին անցկացնեք։ Եվ իհարկե փորձեք ավելի քիչ խոսել ձեր անձնական կյանքից այս ու այն կողմ, որովհետև կան շատ նախանձողներ ձեզ։ Եվ կարող եմ խորհուրդ տալ հյուսիսային կողմը, ովքեր որ սիրահար են, ովքեր որ դուրս են գալու մանգալ, մանգալու համար, ապա կարող եք գնալ հյուսիս։ Այսօր իդեալական օր է ժամադրության համար, ռոմանտիկ ընթրիկների եւ այլն գործունեության համար։ Եղեք ավելի դրական, ավելի ամեն ինչ հեշտ ընդունեք, արագ ընդունեք, պարկեշտ, դա ձեզ օգուտ կբերի։ Կարիերայի հետ կապված կարող է մի փոքր աշխատավայրում անսպասելի խոչընդոտներ լինել, բայց ձեր մասնագիտական հնարավորությունների շնորհիվ դուք կարող եք հարթել այն ինչ որ կկատարվի այդ օրը ձեզ հետ։ Եթե բոլոր ջանքերը ձեր գործադրեք, ապա այդ իրավիճակից անպայման դուրս կգաք։ Հիշեք, որ ցանկացած անհաջողություն եւ խոչընդոտ կարող են առաջացնել ստրես, եւ իհարկե դա նաեւ մեզ ամրություն է տալիս, որպեսզի մենք հետագայում արդեն ավելի ուժեղ գնանք, ուժեղանանք եւ ավելի ամուր կանգնենք հողի վրա եւ գնանք առաջ։ Ամեն մի սխալը ուղղելուց հետո ոնց որ նոր փորձ եք ձեռք բերում։ Ինչպես որ արդեն ասացի, ձեր ֆինանսական վիճակը այսօր կբարելավի այն ինչպես որ դուք ինքներդ ցանկանում եք։ Ոմանք կարող են աշխատավարձի բարձրացում ստանալ կամ նաև բոնուս նաև։ Այդ ավել գումարները կարող է ձեզ մոտ առաջացնել նոր բան անելու ցանկություն։ Եթե ունեք որևիցե խելացի գաղափարներ, որ ինչպես դուք կարող եք ձեր ֆինանսական վիճակը ավելի լավացնել, ձեր բիզնեսը ավելի կարգավորել, ապա կարող եք այսօր անել դա եւ արդեն շահույթը կտեսնեք շուտով։ Փորձեք ձերբազատվել ստրեսից, որովհետեւ դա ձեզ կարող է խանգարել, կարող է ծանրաբեռնել ձեր ուղեղը։ Եթե հանգստանաք, ամեն ինչ կկարողանաք անել եւ հասցնել։ Հարգելի առուցներ, օրն ավելի շատ անցկացրեք ձեր սիրելիների հետ անցկացնելու, հա, անցկացնելու համար։ Տվեք իրենց սեր, ուշադրություն։ Մի փոքր ձեր օրը կարող է ձեր տրամադրությունը իհարկե, օրվա ընթացքում կարող է շատ խառը լինել։ Մի կողմից կարող եք շատ ուրախ լինեք, այդպես ոգեշնչված, մյուս կողմից կարող է, չգիտեմ, ինչ որ բաներ սկսեք կասկածել, դուք ձեր մեջ կարող եք մտածել ինչ որ հետաքրքիր կասկածելի բաներ։ Ավելի լավ է կենտրոնացեք ձեր բիզնեսի վրա եւ շատ էներգիա մի վատնեք անիմաստ։
Երեկոյան կարող եք գնալ զբոսնելու, օրն անցկացրեք ձեր ընկերների հետ միասին։ Այսօր անպայման ցույց տվեք ձեր սերը եւ ձեր ընկերներին եւ ձեր ընտանիքի անդամներին։ Այսօրվա համար ձեզ բարեհաջող գույնը, դա վարդագույնն է, կարող եք ինչ-որ մի բան կրել ձեր վրա կամ պահել ձեզ մոտ, եւ իհարկե բարեհաջող ժամանակը, դա առավոտյան ժամը 10-ից մինչեւ 12:30-ն է։ Տղամարդ առյուծները այսօր կարող են շփումը ձեր ընկերների հետ այդքան էլ լավ չստացվի, որովհետև դուք կարող եք նրանց ասել, որ իրենք սխալվում են, բայց դուք այդ այնինչի մասին որ խոսեք, դուք այդքան էլ դրա համար փորձ չունեք, բայց իրենց կստիպեք, որ իրենք սխալեն։ Բայց իրային առումով ձեզ համար իդեալական է կարող եք ժամադրության գնալ եւ մենակ մնացեք ձեր սիրելիի հետ։ Իսկ առյուծ կանանց միայն կարող եմ ասել, որ փորձեք ձեր մեջ ավելացնել որևիցե սովորություն, որ մի փոքր ավելի վաղ արթնանաք, թեկուզ եթե սիրում եք մեդիտացիայով զբաղվել կամ յոգայով զբաղվեք դրանով, դա ձեզ ձեր մեջ ոնց որ հանգստություն կբերի եւ դրական լիցքեր։ Ավելի շատ հետևեք ձեզ հենց առավոտվանից, գեղեցկացրեք ձեզ եւ անցկացրեք օրը շատ խաղաղ եւ հանգիստ։ Սիրային առումով կարող եք այսօր կազմակերպել որևիցե ճամփորդություն, փոքր կարճ ձեր սիրելիի հետ, որպեսզի ձեր հարաբերությունները ավելի շատ խորանան։ Վայելեք համատեղ կյանքը։ Մի փոքր էլ ոնց որ ասում են կտրվեք ձեր գործերից։ Այդ ուղևորությունը, թեկուզ եթե գնաք ձեր ամուսնու կամ կնոջ հետ, ձեզ մի փոքր կերիտասարդացնի։ Եվ փոխանակեք ձեր սերը նաև ձեր սիրելիներին, ձեր երկրորդ կեսին։ Եվ եթե ձեր հարաբերություններում, ոմանց հարաբերություններում գոյություն ուներ ինչ-որ խնդիրներ, ինչ-որ հարցեր, չավարտված, չլուծված, ապա այսօր ճիշտ ժամանակն է, որպեսզի այն լուծեք, հարթեք, այսօր ամեն ինչ շատ հեշտությամբ կլուծվի։ Այսօր բավականին շատ մարդկանց հետ կարող եք ծանոթանալ, գնալ գնումների, նաև մատնահարդարման, թարմացրեք ձեր մազերը, եղեք ավելի շատ թեթև, թեթև եւ ռոմանտիկ, նաև լավ օր է ժամադրության համար, ինչպես որ արդեն նշեցի։ Այսօր շատերը մտքում ոնց որ կպտտվի, հա, ձեր գլխի մեջ սեփական բիզնես սկսելու գաղափարը։ Կցանկանաք, որ ունենաք սեփական բիզնես եւ մտածեք, թե ում հետ կարող եք դաշինք կնքել այդ գործունեությունը ծավալելու համար։ Իսկ ովքեր որ արդեն իսկ ունեն բիզնես եւ ինչ որ գործունեություն, ապա նոր պայմանագրեր, համագործակցությունները այսօր ձեզ համար հիանալի կլինեն եւ դրանք կլինեն շատ երկարաժամկետ եւ իրենք հենց երկար ժամանակ էլ ձեզ եկամուտներ կբերեն։ Եվ իհարկե շատ բաց մի եղեք մարդկանց հետ, պետք է հասկանաք, որ բավականին նախանձողներ շատ կան եւ ուրորեն մի հետեւեք ուրիշների խորհուրդներին։ Ոմանց մոտ կարող է աշխատավարձի բարձրացում լինի, որոշ բոնուսներ լինեն, բայց կարիերայի հետ կապված դեռ հնարավոր կարող է չլինել օրինակ այսօր, որպեսզի ձեզ բարձրացնեն կամ որևիցե պաշտոն տան։ Եվ եթե կստանաք բոնուսներ կամ աշխատավարձի բարձրացում, ուղղակի վայելեք այդ զգացումները, դրանք իհարկե ձեր երկարատև քրտնաջան աշխատանքի արդյունքներն են։ Եթե կնկատեք, որ ձեր ստրեսը փողել է իր հետևանքները կամ լարվածությունը, ապա պետք է հանգստացնեք, պետք է դուք ինքներդ մտովի գնաք այդ մտովի նախ մոռանաք եւ կարողանաք կառավարել ձեր դրական էմոցիաները։ Ամենակարևորը միտքն է ստրեսի առումով, պետք է ձեր միտքը հանգիստ լինի։ Եվ իհարկե ձեր առողջական վիճակը արդեն կլավանա, թեկուզ եթե ստրեսային վիճակ է, թեկուզ եթե լարված վիճակ է ընդամենը։ Հարգելի կույսեր, այսօր շատերը կարող են փորձել օգտվել ձեր բարությունից։ Քանի որ ավելի շատ կլինեք առատաձեռն, անշահախնդիր եւ համբերատար նաեւ ուրիշների նկատմամբ։ Քանի որ բարիությունն ու առատությունը, առատաձեռնությունը իհարկե, եղել են միշտ ձեր առավելություններից մեկը։ Այսօր կարող եք այցելել գեղեցիկ վայրեր, ցուցահանդես, թատրոն, ոնց որ ասում են, շփվեք գեղեցիկի հետ։ Օրվա ամենահաջողակ գույնը դա դեղինն է, կարող եք կրել ձեր վրա կամ պահել ինչ-որ մի դետալ ձեզ մոտ եւ իհարկե հաջողակ ժամը դա առավոտյան 7-ից մինչեւ 8-ն է։ Կույս տղամարդկանց շատ հետաքրքիր մրցակցություն է սպասվում։ Շատ ուշադրություն դարձրեք ձեր ֆինանսներին եւ ավելի զգուշ եղեք ձեր ֆինանսական գործարքներում։
Շատ մտածեք, մի քանի անգամ մտածեք գումար ծախսելուց առաջ։ Եվ պետք չէ ընտանիքի անդամների հետ կոնֆլիկտների մեջ մտնել։ Իսկ աշխատանքի բերումով համառորեն, այսպես գնացեք դեպի ձեր նպատակը, անտեսելով բոլոր խնդիրներն ու խոչընդոտները։ Իսկ կանանց համար մի փոքր հակասական օր է։ Ձեզ սպասում են հաճելի զրուցակիցներ, նոր ծանոթություններ, կողակ նաև լսել հաճախոսություններ և հիացած հայացքներ։ Հնարավոր է, որ կարողանաք այսօր կառուցել ձեր անձնական հարաբերությունները ինչ-որ մեկի հետ և իհարկե կարողաք մեծացնել ձեր ծանոթությունների շրջանակը։ Բայց մի փոքր զգուշեղեք, քանի որ ձեր հպարտությունը կարող է փչացնել ամեն ինչ։ Անձնական հարցում շատ հարմար օր է, որպեսզի խոսեք ձեր ընտանիքի անդամների հետ ձեր սիրելիի մասին։ Ներկայացնեք և ծանոթացնեք իրեն։ Միայն դա արեք այն դեպքում, երբ որ երկուսով եք դա ցանկանում։ Ձեր սիրային հարաբերություններում հիանալի շրջան է սպասվում։ Դա կլինի ընտանեկան կյանք, դեռ նոր հարաբերություններ և այլն։ Հատկապես նրանց համար, ովքեր որ բիզնեսով են զբաղվում, տեսակ սերը ձեր մեջ այսօր ավելի շատ կլինի։ Ովքեր որ շփվում են, մոտ ժամանակներս արդեն ձեր հարաբերությունները կարող են գնալ նոր մակարդակի, և դուք ուղղակի ուշադիր եղեք ձեր խոսքերում, որպեսզի ամեն ինչ չփչացնեք։ Կարիերայի հետ կապված այսօր նոր նախագիծ է ձեզ սպասվում, և շատ հետաքրքիր օր կլինի այդ նախագիծը կազմակերպելու հարցում։ Հնարավոր է բիզնեսի նոր աղբյուր, նոր եկամտի աղբյուր փորձեք ձեզ համար մտածեք, ստեղծեք, նոր նախագիծ կարող է առաջանալ ձեզ մոտ, և դա կարող է լինել անհավանական աղբյուրից, այսինքն կարող է հեռուստատեսությամբ ինչ-որ մի բան լսեք, կարող է, չգիտեմ, այսպես կանխատեսումից լսեք և որոշեք, որ ինչ-որ մի բան կարող եք ստեղծել։ Նոր շփումները ձեզ համար հիանալի կլինեն ապագայում, դրանք կարող են շատ օգուտներ տալ ձեզ։ Ոմանց նաև սպասվում է աշխատավարձի բարձրացում և առաջխաղացում ձեր կարիերայում։ Բայց ովքեր որ պատրաստվում են համաձայնագիր ստորագրել, եթե հնարավոր է հետաձգել, ապա հետաձգեք, եթե ոչ, ապա կարող եք ավարտին հասցնել ձեր գործարքը։ Եվ ավարտին հասցրեք այն անավարտ գործերը, որոնք որ մնացել են, իրենց ավելի առաջին հերթում դրեք, առաջին տեղում, մի փոքր ֆինանսական բարձ շրջան կարող է լինել և դրա համար պարտքով գումար ոչ ոքին մի տվեք։ Եթե դուք այնպիսի մարդ եք, որ թաքցնում եք ձեր բոլոր ստրեսները և ոնց որ ներս եք գցում, դա արդեն կարող է ֆիզիկապես վնասել ձեզ։ Փորձեք կառավարել այդ պահերը և ներս մի գցեք, թեկուզ գնացեք ինչ-որ միտեղ բարկացեք, բայց մի պահեք այդ ամեն ինչը ձեր մոտ, կամ կառավարեք, ընդհանրապես կառավարեք ձեր ստրեսային վիճակը։ Եվ առողջության հետ կապված ոչ մի խնդիրներ չկան։ Հարգելի կշերքներ, նոր նախագծեր, նոր ծրագրեր մի կազմեք։ Այսօր ավելի լավ է ժամանակը ձեր տրամադրեք ձեր սիրելիներին։ Կարող է այսօր մի փոքր նաև ձեզ հոգնած զգաց։ Դա կարող է նրանց լինել, որ այս վերջերս միգուցե ավելի շատ քրտնաջան սկսել եք աշխատել, ավելի շատ եք ձեզ տանջում։ Մի փոքր ընդմիջում արեք և մտածեք մի քիչ ձեր մասին։ Մի ժամանակ անցկացրեք ձեր սիրելիների հետ և ձեզ հետ։ Միայնակ մնացեք։ Իսկ ձեր սիրելիները արդեն կարծում են, որ մոռացել եք իրենց մասին և ձեր պարտավորությունների մասին նույնպես։ Եղեք այսօր հնարավորինը շատ պարտաճանաչ։ Կարող եք այսօր գիրք կարդալ, ընկերների հետ շփվել, ինչ-որ ֆիլմ հետաքրքիր դիտեք, որպեսզի ցրվեք մի քիչ ձեր աշխատանքից։ Եթե որևիցե մեկը կփորձի ձեզ նեղացնել կամ հիասթափեցնի ձեզ, կդրթի, որպեսզի կոնֆլիկտներ լինեն, ապա դուք ինքներդ կոնֆլիկտ մի ստեղծեք։ Եվ նոր մարդկանց հետ եթե ծանոթանաք, դա ձեզ մեծ օգուտ կբերի։ Այսօրվա ձեր բարենպաստ գույնը դա կարմիրն է, գինու կարմիրը, դա մի փոքր կարմիրից ավելի մուգ երանգ է, և դա կարող եք կրել և ձեր հագուստի մեջ, աքսեսուարների մեջ, և նաև կարող եք որևիցե դետալ պահել ձեզ մոտ։ Եվ բարենպաստ ժամը ձեզ համար դա ժամը 10:30-ից մինչև 11:30-ը։ Տղամարդ կշերկների համար կարող եմ ասել, մի հրաժարվեք ձեր ղեկավարություն, եթե ձեր ղեկավարությունը ձեզ կդիմի որևիցե օգնության համար, եթե իրենք օգնություն կունենան, նաև եթե դուք ունեք օգնություն, ապա դուք էլ դիմեք ձեր ղեկավարին, եթե ձեր ղեկավարն էլ ունի օգնության կարիք և դիմի ձեզ, ապա մի մերժեք։ Ձեր համատեղ գործունեությունը հաջողություն կբերի ձեր աշխատանքում։ Եվ եթե ինչ-որ մի նոր գաղափարներ կունենաք,
Առաջարկեք դա, մի ամաչեք, և ձեզ դուք արդեն կարող եք բարձրանալ դեպի կարիերայի սանդուղքով վեր, ինչպես որ ասում են։ Եվ ովքեր որ միայնակ են, անսպասելի ճակատագրական հանդիպում, որևէ ձեր երկրորդ կեսի հետ, անսպասելի վայրում։ Իսկ կանայք այսօր կարելի է ասել մելամաղձության մեջ կլինեն, ինչ որ կարոտ կլինի, կարող եք ձեզ նվիրել հիշողությանը, ինչ որ ալբոմներ բացեք, նայեք, անցյալը հիշեք, բայց պետք է ուղղակի հասկանաք, որ անցյալը անցել է, վերջ։ Կենտրոնացեք ամենաերջանիկ պահերի վրա, բաց թողեք բոլոր ցավն ու դժգոհությունը։ Նայեք այնպիսի լուսանկար, որը ձեզ կոգեշնչի և ժպիտ կբերի ձեր դեմքին։ Անձնական կյանքում, ինչպես որ արդեն կանանց համար նշեցի, բոլորի համար էլ, կնշեմ, որ սպասվում է նոր սեր։ Սպասվում է հետաքրքիր ծանոթություններ, լիքը զրույցներ միմյանց հետ։ Շրջապատված կլինեք նաև հիացած մարդկանցով, ովքեր որ ձեզ հիացած գնային։ Միգուցե այսօր մի այլ կերպ շքեղ լինեք։ Եվ իհարկե պետք է հիշեք, որ սիրահարված լինելը դա չի նշանակում, որ դուք պետք է մոռանաք մնացած հարաբերությունների մասին։ Շփվեք նաև ձեր զուգընկերների հետ, այնպիսի մարդկանց հետ, ում հետ որ նոր եք ծանոթացել, ձեզ հետաքրքիր բացահայտումներ են սպասվում։ Միայն տղամարդկանց համար պետք է զգուշացնեմ, որ լինեք ավելի զուսպ և համեստ, որովհետև մի փոքր կարող է կոնֆլիկտ լինել երեկոյան ձեր սիրելիի հետ։ Եթե ձեր կարիերային որևէ չէ առաջընթաց էիք սպասում, ապա շատ հնարավոր է այսօր, նաև ձեր աշխատանքից է դա կախված։ Ձեր տնօրինությունը արդեն երկար ժամանակ է, որ վերահսկում է ձեր աշխատանքը, հետևում է ձեր այն ինչ առաջադրանք, որ ձեզ տալիս է, հետևում է ձեր կատարած աշխատանքի և ընթացքին և որակին։ Նաև գրասենյակում այսօր պահեք ձեզ հնարավորինս լավագույն, որպեսի ձեր դեմ բացասական որևիցե բաներ չգրանցվի, կարող են դիտավորյալ ինչ-որ բաներ անեն, որպեսի ձեր անվան հետ խաղան։ Առհասարակ այս վիրտուալ աշխարհը կախվածություն է առաջացրել և ձեզ շրջապատող մարդիկ այլևս այդքան էլ հետաքրքիր չեն ձեզ և ապահով չեն թվում ձեզ, կամ դուք եք շատ ավելի վիրտուալ կյանքով ապրում, կամ այդ կյանքը ձեզ չի հետաքրքրում։ Կունենաք նոր բիզնես բացելու հնարավորություն, կարելի ասել այդ ճանապարհին եք, ովքեր որ սկսում են, եթե ուզում եք նոր բիզնես բացեք, ապա լավ օր է մանրամասները պարզելու, գծագրելու, հաշվարկելու համար։ Պետք չէ ձեր սիրելիներից, ձեր սիրելի մարդկանցից կամ ընկերներից հեռվանաք, դա կարող է վեճ բերել։ Եղեք շփվող, ընկերասեր ձեր, նաև գործընկերների հետ, ում հետ որ դուք աշխատում եք։ Եթե այսօր կունենաք բացասական էմոցիաներ, ապա պետք է հասկանաք, որ դա ձեզ կխանգարի ճիշտ աշխատելուն և կվնասի ձեր առողջությանը։ Վերահսկեք ձեր մտքերը։ Հարգելի կարիչներ, այսօր կարող եք մի փոքր և խաղաղ լինել, այ առավոտյան և կեսօրին։ Միտքը ձեր խաղաղ կլինի, վստահ կլինեք, ամեն որ դուք ամեն ինչ կարող եք։ Դա հենց ձեր սիրելիների արժանիքն է, իրենք կարող են դրդել դրան, որ իրենք ինչքան որ հոգատար են ձեր հանդեպ և աջակցում են ձեզ, որպեսի դուք հաղթահարեք ցանկացած դժվարություններ։ Աշխատեք նոր ծանոթությունների մեջ չմտնել, որովհետև դա ձեզ ոչ մի լավ բանի չի բերի։ Եթե ձեր երազում այսօր կտեսնեք բաղնիկ, լոգասենյակ կամ ջուր լցնել, ապա հնարավոր է, որ ձեր սիրելին դավաճանում է ձեզ։ Կարող եք ոմանց հետ ծանոթանալ այսօր, բայց դա թող չլինի սիրային հարաբերություններ, ավելի շատ կարող եք ընկերանալ ուղղակի իր հետ։ Նոր ընկերներից կարող եք հետագայում արդեն աջակցություն ստանալ, ինչպես որ ասում են, կամրանա ձեր ուսը, հա, կիմանաք, որ օգնող ձեռք ունեք։ Եթե ունեք որևիցե ներդրումներ և ինչ-որ կարևոր որոշումներ պետք է կայացնեք, ապա դա կարող եք անել ժամը 14-ից մինչև 16:00-ին։ Եվ հաջողագույնը դա վարդագույնն է, կարող եք և կրել, և որևիցե մի դետալ պահել ձեզ մոտ։ Կարիչ տղամարդկանցից շատերը սպասում էին հենց այս օրվան, որպեսզի սկսեն նոր նախագիծ։ Կատարեք դրանք,
Արեք ամեն մի այնինչ պլաններ, որ ձեր առջև դուք դրել եք, անպայման արեք։ Դրանք բոլորը կիրականանան։ Ձեր բոլոր գիտելիքները, ձեր ռեսուրսները, փորձը, ամեն ինչը միայն ուղեք ձեր նախատեսված բիզնեսին։ Կանանց համար հիանալի օր է նոր ուժերը ձեր մեջ արթնացնելու համար։ Ուղեք ձեր բոլոր ռեսուրսները հենց ճիշտ ուղությամբ և հաջողություն կունենաք։ Օրը շատ հաջողակ է ձեզ համար, ովքեր որ ստեղծագործությամբ են զբաղվում և իհարկե առևտրով։ Նաև կազմակերպեք թեկուզ կարճ ճամփորդություն։ Եվ օրվա ընթացքում ուշադրություն դարձեք ձեր մտերիմ մարդկանց, հարազատներին և ընկերներին, հնարավոր է, որ ինչ-որ անհանգստություններ լինեն և որևիցե իրադարձություններ։ Անձնական առումով ոմանք կարող են հայտնվել արտամուսնական կապի մեջ, եռանկյուն հարաբերությունների մեջ։ Միգուցե դուք էլ չգիտեիք։ Դուք պետք է ճիշտ որոշում կայացնեք, թե որն է ձեզ համար ամենակարևոր, երջանկությունը, թե ոնց որ ասում են մշտական սպիներ կամ դե ոչ երջանիկ կյանք, մշտական ինչ-որ կողքից ինչ-որ մեկը։ Եվ մտածեք, արդյոք տվյալ անձնավորությունը արժե, որ դուք այդքան ցավ ապրեք։ Իսկ ովքեր արդեն իսկ հանդիպում են և ամեն ինչ նորմալ է, ձեզ մոտ կարող է ձեր հարաբերությունները տեղափոխվել հաջորդ մակարդակ, հաջորդ էտապ, ոմանք էլ կարող է հենց մտածեն ընտանիք կազմելու մասին։ Այսօր նաև բարենպաստ է բիզնեսի ոլորտում կարող եք հաջողությամբ կնքել նոր պայմանագրեր, նոր համաձայնագիր և նաև բանակցությունները շատ լավ կանցկացվեն։ Այն ինչ, որ դուք ցանկանում եք անել, նոր ձեռնարկություն հիմնել, նոր ինչ-որ մի բան հիմնել, գնացեք դեպի դա, գնացեք դեպի ձեր նպատակները։ Քանի որ երբեմն լինում են պահեր, որ մեր առջևից դրած նպատակները մեզ թվում են անիրագործելի։ Եվ նաև հաջողություն է սպասվում այն կարիչներին, ովքեր որ աշխատում են ստեղծագործական ոլորտում։ Կլինեք շատ ոգեշնչված և ավարտին կհասցնեք ցանկացած ձեր սկսած նախագծեր և նաև կարող եք այդ ոգևորվածությամբ ստեղծել նաև նոր բան։ Եվ այդ նորը ձեզ ֆինանսական հաջողություն կբերի։ Եվ մի քանի անակնկալներ են նաև սպասվում ձեզ, ովքեր որ բիզնես ունեն։ Ովքեր որ տանը ունեն բիզնես, հա, իրենք իրենց զբաղված են, ինչ-որ մի գործունեություն են անում, հա, փոքր բիզնեսը, ապա շատ հիանալի ժամանակ է ձեզ մոտ ֆինանսական առումով կարող են պատվերներ գրանցվել։ Եվ իհարկե կարող եք ստանալ այն լուրը, որին որ սպասում էիք։ Առողջության տեսանկյունից մի թույլ տվեք, որ ձեր երևակայական վախերը խանգարեն ձեր ձգտումներին, այնինչին, որ դուք ձգտում եք։ Եվ պետք է հասկանաք, որ անընդհատ անհանգստությունը կարող է հանգեցնել առողջական լուրջ խնդիրներին։ Պահպանեք ճիշտ սննդակարգ և կանոնավոր վարժություններ արեք։ Հարգելի աղեղնավորներ, ընտանիքի հետ ժամանակ անցկացնելու, ներողություն խնդրելու և բոլոր հին դժգոհությունները թողնելու ժամանակն է։ Երբեմն դուք պետք է լինեք պասիվ։ Շատ իրավիճակներում դրսևորեք պասիվություն, քան ագրեսիվություն։ Ձեր շրջապատին ցույց տվեք ձեր մեծահոգությունը, ձեր բարիությունը։ Ամբողջ օրվա ընթացքում մոռացեք արցունքների, թշնամանքի, սկանդալների, վեճերի մասին։ Օգնեք այսօր ձեր շրջապատող մարդկանց, եթե իրենք դրա կարիք կունենան։ Աղեղնավոր տղամարդկանց կարող եմ ասել, սահմանափակեք ձեր ֆիզիկական ակտիվությունը առաջիկա մի քանի օրերին։ Քանի որ մեծ է քրոնիկական հիվանդությունների սրման, նաև իմունիտետի նվազման, վարակներով հիվանդանալու հավանականությունը։ Մի որոշ ժամանակ մոռացեք նոր նախագծերի, նոր գաղափարների, իդեաների մասին։ Քանի որ կարող է դրանց վրա շատ ժամանակ վատնեք և ձեր էներգիան նվազի, իմունիտետը ընկնի և կարող եք հիվանդանալ։ Իսկ կանայք կցանկանան այսօր ուշադրության կենտրոնում լինել։ Որևիցե մեկը կարող է ձեզ նախանձից, որ ձեր հաջողությանը շատ է նախանձում, փորձել զրպարտել կամ բամբասել։ Եղեք զսպված և թույլ մի տվեք, որ նրանք ձեզ անհանգստացնեն։ Ձեր ինքնատիրապետումը այժմ շատ կարևոր է, քանի որ ձեր նախանձողները հենց սպասում են, որ դուք ինչ-որ մի սխալ անեք։ Եվ դուք ժամ և հատուկ գույն չունեք այսօրվա համար, ինչ ցանկանում եք կարող եք գրել և ժամանակի մեջ կարող եք որ ժամին ուզենաք ինչ ուզում եք արեք։ Ոմանք կարող են այսօր հանդիպել իրենց երկրորդ կեսին։
Թեկուզ եթե այսօր միայն ծանոթանաք, դուք ինքներդ կհասկանաք, որ ինչ-որ նշաններ կան, որ կարող է արդեն սկսեք միասին շփվել, սիրավեպ ունենալ։ Դե միայն պետք է հասկանաք, որ առաջին հանդիպումից, ինչպես որ ասում են, պետք չէ ավազե ամրոցներ կառուցել։ Եթե ուրشادի լինեք, ինքը ցույց կտա իր բոլոր կողմերը։ Եվ այլ կողմերը, իհարկե։ Ովքեր որ չեն աշխատում, հնարավոր է որ աշխատանք գտնեք, կարող եք գնալ եւ փորձել։ Միայն հավատքով գնացեք եւ իհարկե դրական էմոցիաներով։ Եվ ուղղությունը նայեք այնտեղ, որտեղ որ դուք այսքան ժամանակ դեռ չեք գնացել։ Եվ նաեւ ոմանք եք ունենան նոր բիզնես բացելու հնարավորություն, օգտվեք դրանից։ Եթե հանկարծ կունենաք որևիցե ֆինանսական խնդիրներ, ապա հարկավոր չէ անմիջապես պարտք վերցնել կամ նաև վարկ։ Եվ եթե դուք ինքներդ էլ պարտքեր ունեք, լավ կլիներ, որ հիմա փակեք, եթե հնարավորությունը կա, փակեք, որպեսզի դրանք երկար չմնան ձեզ մոտ եւ մի հետաձգեք։ Եվ եթե ինչ-որ մի բաներ, եթե ինչ-որ մի գործ եք անում եւ դեռ չեք ավարտել, ավարտեք, որպեսզի ձեզ ֆինանսներ գա, գումար ստանաք։ Եվ ոմանք էլ կարող են իրենց պարտքերը ձեզ վերադարձնել։ Եվ իհարկե ձեր ծախսերում արդեն մի փոքր զգուշ եղեք։ Առողջության հետ կապված մի գնացեք անցյալ, մի մտածեք անցյալի մասին։ Դա կարող է ձեզանից բավականին շատ էներգիա խլել։ Արեք ամեն ինչ, որպեսզի ապրեք ներկայով եւ կենտրոնացեք միայն դրականի վրա։ Միայն դա ձեզ արդյունքներ կտա։ Հարգելի այցելուներ, այսօր ավելի շատ հանգիստ կլինեք։ Շատ ջանքեր պետք չի գործադրել որևիցե մի բան անելու համար։ Դրանք կարող են շատ արդյունքներ չտալ։ Ուղղակի կարող է դժել ձեր առողջությունը։ Այսօր ավելի խաղաղության եւ ներդաշնակության օր է։ Ճիշտ ժամանակն է, որպեսզի ամեն ինչը ուղեք։ Ուղեք ճիշտ ուղությամբ, այն ինչ որ սխալ էր գնում։ Իսկ երեկոյան լավ կլինի, որ անցկացնեք տանը։ Արեք այն ինչ որ շատ եք սիրում։ Ֆիզիկապես շատ ակտիվ մի եղեք։ Ձեր մարմինը մի փոքր հանգստացրեք։ Թողեք առհասարակ, թեկուզ ձեր անձնական կյանքում անցյալը մնա անցյալ։ Եվ օգտվեք այս ժամանակից, որպեսզի բուժեք ձեր հարաբերությունները, թեկուզ ներկայիս հարաբերությունները, թեկուզ ինչ որ եղել է անցյալում, թողեք անցյալում եւ սկսեք ամեն ինչը նորից։ Շատ լավ օր է, որպեսզի ձեր կապերն ամրապնդեք եւ շփվեք ցանկացած մարդու հետ։ Թեկուզ շփվեք ձեր զուգընկերոջ հետ, հարթեք ամեն ինչ։ Օրվա ամենահաջողակ ժամը դա առավոտյան 9-ից 10-ն է, եւ կապույտ երանգը կարող եք կրել ձեզ վրա, հա, հագուստ որպես կամ որևիցե դետալ պահեք ձեզ մոտ։ Տղամարդ այցելուները կարող են այսօր ստիպասնել հաղթարել ինչ-որ խոչընդոտներ, անախորժություններ կարող են առաջանալ աշխատանքի վայրում, նաեւ ձեր անձնական հարաբերություններում։ Դեռ մի փորձեք ինչ-որ մի իրավիճակ փոխել, քանի որ այդքան էլ հնարավորություն չկա դա անելու։ Մի հուսահատվեք եւ եղեք համբերատար։ Իսկ կանանց համար հանգիստ օր է, առանց անհանգստությունների եւ խնդիրների։ Եթե այսօր ինքնուրույն որոշումներ կայացնեք, ապա հաջողության կհասնեք։ Պետք է հասկանաք, որ ռիսկի դիմելը հիանալի է։ Կեսօրին կարող եք հանդիպել ձեր ծանոթներին։ Իրենք կբարձրացնեն ձեր տրամադրությունը։ Անձնական առումով այսօր կարող է ինչ-որ մեկի վրա որոշ տպավորություններ թողնեք։ Հակառակ սեռի մասին է խոսքը։ Մի փոքր կարող է դժվար լինել ուշադրությունը գրավել, բայց հետո արդեն ամեն ինչ նորմալ կլինի։ Բայց շատ այտեղջյուրներ կարող են, պետք է հաղթահարեք ձեր վախերը, կասկածները եւ անվճռական լինելը։ Եթե այդպես անվստահ լինեք ձեր սիրելիների նկատմամբ, ապա դա կարող է մնրադառնալ շատ վատ ձեր հարաբերությունների վրա։ Ովքեր որ սպասում էին գործատուներից զանգեր, ապա շատ հավանական է, որ այսօր կստանաք այն, ձեզ կարող են կանչել աշխատանքի։ Եվ ովքեր որ ցանկանում են լքել իրենց աշխատանքի վայրը, մտածեք ամենայն դեպս, մտածեք, նոր հետո դուրս եկեք։ Հնարավոր է ֆինանսական գումարներ ստանաք որևիցե միտեղից, ինչ-որ շահումից, նաև վիճակախաղից։ Նաև կարող են նվեր ստանաք կամ բոնուսի տեսքով։ Եվ եթե ցանկանում եք այսօր գնալ գնումների եւ ինչ-որ մի բան ձեռք բերեք, որը որ վաղուց էիք ցանկանում, ապա կարող եք։ Այսօր մի փոքր ձեզ երես տվեք։ Եվ մի մոռացեք, որ ձեր հաջողությունը հենց ձեր ընտանիքի վաստակն է։ Մոռացեք նոր նախագծերի մասին,
Ավելի լավ հները, հները ավարտին հասցրեք։ Եվ ովքեր որ ցանկանում են խոսել իրենց տնօրենի հետ, այսօր բարենպաստ օր է, կարող եք խոսել։ Այսօր չգիտեմ ինչու, բոլորի մոտ սթրեսային վիճակ է, միգուցե երկու շաբթի է դրանից է, որ նորից պետք է գնաք աշխատանքի։ Ձեր մեջից պետք է հանեք խանդը, ամենակարևորը, այդ ամեն մի բացասական հույս, պետք է դուք հասկանաք, որ եթե ինչ-որ մի բան լինի, մեղավորը դուք եք լինելու, ձեր իսկ առողջության համար։ Հանեք այդ խանդը ձեր միջից։ Հանգստացեք եւ այդ մտքերը ձեր մեջից հանեք։ Հարգելի ջրհոսներ, այսօր կարող են ձեզ հանդիպել խաբեբաներ։ Իբր ազնիվ են, իբր ամեն ինչ նորմալ է, բայց անարդար են իրենք։ Շատ զգուշ եղեք։ Ինչպես դուրս գաք այդ հնարավորությունից, այդ իրավիճակից, մնացեք տանը։ Կազմակերպեք ինչ-որ մի հետաքրքիր մի բան։ Մարզվեք։ Եվ այսօր բարենպաստ օր չէ ճանապարհ գնալու համար եւ գնումներ կատարելու համար։ Կստանաք որոշ նորություններ։ Ինքներդ լցված կլինեք դրական էներգիայով եւ իհարկե ստեղծագործական էներգիայով։ Այսօրվա ձեր հաջողակ ժամը, առավոտյան ժամը, իհարկե այդ ժամանակահատվածում ոչինչ մի արեք։ Առավոտյան ժամը 9-ից մինչև 11-ը այդքան էլ բախտավոր չէ։ Հա, բախտավոր այդ բարենպաստ ժամանակը թուլանում է այդ ժամանակ, հարկավոր չէ ինչ-որ մի բան անել։ Եվ իհարկե հայքեք վարդագույն երանգ հաջողություն բերելու համար կամ որևիցե մի բան պահեք ձեզ մոտ։ Ջրհոս տղամարդկանց համար այսօր լցված կլինեք ոգեշնչմամբ, կարող եք երազել, կարող եք ծրագրեր կազմել ձեր ապագայի համար։ Խոսեք ձեր ընտանիքի հետ, եթե նույնիսկ նրանք ձեզանից հեռու են։ Հնարավոր է օրվա ընթացքում չմտածված արարքներ անեք, պետք է հետևեք ձեր քայլերին։ Իսկ կանանց հնարավոր է ինչ-որ տոնակատարություն կամ զվարճալի իրադարձություններ, ձեզ դա է սպասվում, ուրախ մտնոլորտ։ Այսօրվա էներգիան վերցրեք, փորձեք առավելագույն էներգիա ստանալ, լիցքավորեք ձեզ, ձեր էմոցիաները։ Նաև կիսվեք ձեր տրամադրությամբ ուրիշների հետ, շատ ժպտացեք։ Իդեալական օր է ձեզ համար, որպեսզի թարմացնեք ձեր զգեստապահարանը։ Իսկ անձնականում, ովքեր որ միայնակ են, այսօր կարող է մի փոքր սիրո կարիք զգաք, սիրո պակաս կա։ Եթե այսօր ձեր կյանք ինչ-որ մեկը կմտնի առանց վարանելու, տատանվելու, ապա ընդունեք իրան։ Եվ շատերը կփորձեն նաև գրավել ձեր ուշադրությունը։ Մինչև երեկո հնարավոր է ճակատագրական հանդիպում ունենան ոմանք։ Ովքեր որ սպասում էին նոր աշխատանքին, ինչ-որ լուր այդտեղից, ապա կարող եք ստանալ այդ լուրը։ Ովքեր որ վերջերս գնացել էին ինչ-որ հարցազրույցի, դա շատ լավ է անցել եւ կարող են ձեզ վերցնել աշխատանքի։ Ովքեր որ ստեղծագործում են, ձեզ համար այսօր իդեալական օր է։ Եվ ձեզ ցույց կտա այն մարդիկ, ովքեր որ հետազոտում են, ինչ-որ բաներ լեզվաբան են, լրագրող եւ գրողներ։ Դուք այսօր ոնց որ ձեզ ցույց կտակ, ձեր ունակությունները ցույց կտակ։ Ոմանք այսօր կցանկանան ինչ-որ շքեղ բաներով զբաղվել։ Ձեր ֆինանսական հարցերում այստեղ խնդիրներ չեմ տեսնում, չկա խնդիր։ Միայն ծախսերի մեջ եղեք մի քիչ ավելի կոռեկտ։ Դուք ինքներդ բավականին պրակտիկ եք, բայց սիրում եք կյանքում ամենալավ բաները։ Եթե դուք ունեք օգնող ձեռք, ովքեր որ կարող են կազմակերպել ձեր աշխատանքը կամ որևիցե վաճառք իրականացնել, ապա դուք կարող եք հաջողության հասնել եւ ֆինանսական եկամուտներ ունենալ։ Այսօր դուք ընդամենը մի փոքր կարող է անհանգիստ լինեք, ուրիշ ոչինչ, ինչ-որ արտասովոր բաներ չկա ձեր առողջության մեջ։ Հարգելի ձկներ, այսօր հետաձգեք ձեր բոլոր ֆինանսական ցանկացած հարցեր, հնարավոր է, որ խաբեբաների հետ հանդիպեք։ Նաև ուշադրություն դարձրեք ձեր անձնական հարաբերություններին, այդքան կատեգորիկ մի եղեք, դա կարող է բացասաբար անդրադառնալ ձեր եւ ձեր զուգընկերոջ հետ կապի վրա։ Դուք կարող եք այսօր բոլոր ձեր խնդիրները լուծել վճռականությամբ եւ խիզախությամբ։ Նաև պատրաստ եղեք փողզիջումների, արդյունքը ձեզ հաճելի կլինի։ Եթե փնտրում եք օգնություն կամ որևիցե աջակցություն, ապա կարող եք դիմել ձեր ընկերներին։ Մի եղեք, հա, ամաչկոտ մի եղեք եւ դիմեք իրենց։ Դուք կարող եք վստահել ձեր ընկերներին, որովհետեւ ձեր հարաբերությունները կառուցված են վստահության եւ փոխմբռման հիման վրա։ Այսօրվա ձեր երջանիկ գույնը դա գունատ դեղինն է, կեղտոտ դեղինն է, դա են ասում, բաց դեղին, եւ հաջողակ ժամը 17:30-ից մինչեւ 18:30։
Տղամարդ ձկների մոտ այսօր կարող է մի փոքր կտրուկ փոփոխվել տրամադրությունը կամ նաև ուժի պակաս զգաք, անտարբերություն, նաև գուցե հին հիվանդությունները մի փոքր սրվեն, ուշադրություն դարձեք ձեր առողջությանը։ Մի մասնակցեք վիճաբանությունների ձեր գործընկերների կամ ձեր ղեկավարի հետ կապ, եթե իրենք թող, եթե վիճում են, դուք մի մասնակցեք, բայց դուք ինքներդ էլ մի հրահրեք դա։ Դա հետագայում շատ բացասաբար կանդրադառնա եւ նաեւ ձեր ֆինանսների վրա։ Այսօր օրը պահպանեք շատ հանգիստ, լարվածությունները մի քիչ շատ են։ Իսկ կանայք, եթե դուք ունենաք այսօր շատ ուժ, եթե զգաք, որ լիցքավորված եք էներգիայով, ապա դա կարող եք ուղղել որոշ աշխատանքային նախագծերի վրա։ Ձեր ֆինանսական դժվարությունները կվերանան, հենց որ հասկանաք ինքներդ ձեզ ձեր կարիերայում։ Եվ երեկոյան արդեն լավ կլինի, որ անցկացնեք ձեր ընտանիքի հետ միասին։ Այսօր ոմանք կարող են սիրո խոստովանություն անել, եւ դուք, եւ ձեզ։ Սիրով լի օր է։ Ձեզ սպասվում են անակնկալներ եւ նվերներ։ Ընդունեք դրանք հաճույքով եւ եղեք մի փոքր քնքուշ։ Օրը նվիրեք ձեր սիրելիներին, ձեր մտերիմներին։ Ոմանց մոտ կամ նոր ռոմանտիկ հանդիպում կարող է լինել, նոր մարդու հետ կարող եք ծանոթանալ, իսկ ովքեր որ արդեն իսկ շփվում են, ձեր հարաբերությունները ավելի կխորանան։ Ոմանց մոտ եկամուտները կարող են աճել եւ արդեն ավելի լավ ապրելակերպ կարող եք վարել։ Եթե վերջերս ունեցել եք բավականին շատ ֆինանսական հաջողություններ, հիմա արդեն կարող եք դա զգաք, որ ավելի նորմալ կարող եք ծախսել ձեր գումարները, շռայլել եւ նաեւ ձեր ընտանիքի անդամների համար նվերներ գնել։ Արեք այնպիսի մի բան, որը վաղուց է ձեր մտքում եւ ուշադրություն չեք դարձնում դրան։ Եվ այսօրը այն, ինչ որ ծրագրել եք, այդ օրը դեռ չի լինի։ Եվ եթե ինչ-որ մի բան այսօր դուք կգնեք, մի զղջացեք հետո դրա համար։ Առաջիկայում ձեզ հետաքրքիր ծանոթություն է սպասվում, որն ապագայում կարևոր դեր կխաղա ձեր եկամուտների հարցում։ Ովքեր սպասում էին աշխատանքին, որպեսզի իրենց կանչեին աշխատանքի, շատ հնարավոր է, որ այսօր կանչեն։ Հնարավոր է վերջերս դուք ունեցել եք շատ զբաղված օրեր և հիմա արդեն այս օրը հանգստանալու ժամանակն է։ Զբաղվեք տնային գործերով, մի փոքր նաև սպորտով զբաղվեք։ Ինչպես որ ասում են, ձեր ոտքերը դրեք ձեր բազմոցին և ֆիլմ նայեք ընդամենը։ Այսքանը սիրելիներ, ձեզ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։